կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական տուրքի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 67, դեմ 5, ձեռնպահ 21, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրում կառավարության ներկայացրած գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Հատ արել։ Ինձ մի հատ թաց անձեռոցիկ բերեք։ Կողմ 66, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է, եւս մի ձայն կողմ, խնդրում 67 դարձրեք։ Քվեարկության է դրում կառավարության ներկայացրած գնահատման գործունեության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Ներողություն եմ խնդրում, ստեղ թանաք ա թափվել։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած կլիմայի մասին եւ կից ներկայացրած օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Բաթոյանի ներկայացրած պետական տուրքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած պետական տուրքի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 87, դեմ 0, ձեռնպահ 5, որոշում ընդունվել է։ Վարման կարգով Հայկ Սարգսյան։ Սիրելի հայրենակիցներ, հենց նոր Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվեց իմ կողմից շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծ, որին հազարավոր մեր քաղաքացիներ երկար են սպասել։ Նախագծով 27 տարին լրացած եւ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները հնարավորություն կունենան վերադառնալ հայրենիք, ծառայելով եւ գումար վճարելով մարել Հայաստանի Հանրապետության առջեւ ունեցած իրենց պարտքը եւ նոր կյանք սկսել արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Հայաստան դաշինքին կողմ քվեարկելու համար եւ տարակուսած եմ ինչու Պատիվ ունեմ դաշինքը կողմ չքվեարկեց, կարծում եմ երկրորդ ընթերցմամբ նման հնարավորությունից կօգտվի։ Շնորհակալ եմ։ Քվեարկության դրում կառավարության ներկայացած տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների վերաբերյալ գործերով իրականացվող վարչական վարույթի առանձնահատկությունների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության է դրում կառավարության ներկայացրած օտարերկրացիների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության կառավարության և Վրաստանի կառավարության միջև առանց թույլտվության բնակվող անձանց հետընդունման մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 93, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում Ազգային ժողովի պատգամավորներ Թագուհի Ղազարյանի և Սիսակ Գաբրիելյանի ներկայացրած պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ու պատմական միջավայրի պահպանության և օգտագործման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 67, դեմ 24, ձեռնպահ 2, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած գնումների մասին օրենքում լրացում կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և հանրային ծառայության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 67, դեմ 0, ձեռնպահ 26, որոշում ընդունվել է։ Այս պահի դրությամբ քվեարկություն չունենք, շարունակենք ևս 3-4 օրենսդրական նախաձեռնությունից հետո քվեարկությունը։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություն և լրացում կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական